ամ տնտեսական զարգացման ամենամեծ հիմնակարերից է, որ մենք գնում ենք։ Եվ ըստ մեր օրակարգի մենք պատիվ ունենք լսելու Շիրակի փոխմարզպետ Աննա Մարտիկյանին, համեցեք։ Շնորհակալություն, հարգարժան կազմակերպիչներ, հարգելի ներկաներ, ես շատ կարճ կխոսեմ։ Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանի անունից ջերմորեն ողջունում եմ ծրագիրը և ուզում եմ մի բան շեշտել, հա, ընդամենը, ինչպես նաև Տիկին Անտոնյանը նշեց, մենք շատ կարևոր քայլ ենք անում, դուք շատ կարևոր քայլ եք արել, երբ որ սոցիալապես անապահովը դառնում է աշխատանքի խնդիր ունեցողը, դառնում է աշխատատեղ ստեղծող, երբ որ սպառող հասարակությունը դառնում է ստեղծող հասարակություն, ինչպես Տիկին Անտոնյանը նշեց, ես հույսով եմ, որ սա պտուղներ կտա և առաջին քայլն է, առաջին կարևոր քայլն է սպառող հասարակությունից ստեղծող հասարակություն անցնելու և Շիրակի մարզը բոլորս գիտենք ամենա խոցելիներից է համարվում և գործազրկության առումով և սոցիալապես անապահովության։ Եվ հույսով եմ, որ այս ծրագրի առաջամարտիկները կլինեն այն ուղենիշները, որոնց կուզեն հետևել նաև սոցիալապես անապահով այն ընտանիքները, որոնք ունեն օգնության կարիք և օգնության կարիք ունեցողից իրենք կդառնան օգնողներ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ այս նախաձեռնության համար և ձեզ բարի ու արգասաբեր աշխատանք։ Շնորհակալություն։ Շատ ուրախ եմ ուսանողներ։ Շնորհակալություն։ Այժմ այստեղ խոսելու հրավիրում եմ Անի Չիլինգարյանին, միասնական սոցիալական ծառայության պետի առաջին տեղակալը, համեցեք։ Հարգելի ներկաներ, ես եւս ողջունում եմ բոլորին եւ իհարկե շնորհավորում այստեղ գտնվող մեր, այսպես ասած, նորածին ձեռներեցներին։ Ձեր բոլորի գործերին մաղթում եմ հաջողություն։ Եվ նախքան անդրադառնալու իմ խոսքին, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիային եւ իհարկե միասնական սոցիալական ծառայության, այս դեպքում Շիրակի մարզի տարածքային կենտրոնի բոլոր աշխատակիցներին։ Այն բանի համար, որ Այն բանի համար, որ 2021-ին ես լավ հիշում եմ, երբ Տիկին Անտոնյանի հետ քննարկում էինք այս ծրագիրը և իրականացնելու քայլերի հաջորդականությունը, բոլորիս մտավախություն, կար ինչ-որ անորոշության զգացում, և հենց այս մեր աշխատողների շնորհիվ է, որ այսօր բոլորս ունենք որոշակիություն և ունենք ձեզ, որ այստեղ այսօր ներկայացնում եք ձեր բիզնեսները։ Քանի որ շատ հնչեցին շնորհակալական կամ օրակարգին վերաբերող խոսքերը, ուղղակի ես կուզեմ խոսքս ուղղեմ մեր արդեն նախկին կամ պատրաստվող նախկին դառնալ մեր շահառուներին, նպաստառուներին։ Շնորհակալություն, որ դուք դարձաք օրինակ մեր բոլոր մյուս շահառուների համար։ Շնորհակալություն, որ ընտրեցիք այս ուղին, որպեսզի, ինչպես նշեց Տիկին փոխմարզպետը, աջակցություն ստանալուց մի օր դառնաք աջակցություն տվող։ Շնորհակալություն, որ ընտրել եք այս ուղին և այս օրինակ եք ծառայել հոկտեմբերից ուժի մեջ մտնող անապահության գնահատման համակարգի փոփոխության համատեքստում մեր մյուս շահառուների համար, ում համար արդեն, եթե ձեր դեպքում ցանկալի էր կամ ձեր ընտրությամբ էր ակտիվացումը, իրենց համար լինելու է պարտադիր և իրենք ձեզ տեսնելով են վստահաբար գնալու դեպի այդ ակտիվացմանը։ Շնորհակալություն և բոլորիդ գործերին կրկին հաջողություն։ Շնորհակալություն նաև ձեզ, այժմ առաջարկում եմ լսել Հարի Փարությունյանին, ծրագրի բիզնես խորհրդատու, Շիրակի մարզում, համեցեք։ Շնորհակալություն, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներին, որ ժամանակ գտան և մասնակցում են այս միջոցառմանը, շնորհակալություն ծրագրի իրականացնողներին, Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիային և նաև տոնոր կազմակերպություններին։ Իմ 10-10-ների ժամանակ պարբերաբար կրկնել եմ, հիմա էլ ասում եմ բարձրաձայն և շահառուները այստեղ ներկա են, եկեք այդ շահառու տերմինը մոռանանք, մենք այլևս շահառուներ չունենք և մենք ունենք մեր բիզնես գործընկերները ու ունենք մարդիկ, ում հետ մենք գործընկերություն ենք անելու, շարունակում ենք անել և իրենք արդեն գործատուներ են, իրենք աշխատատեղեր են ստեղծում։ Ողջունենք մեր բոլոր գործընկերներին։ Իրականում բոլորը արդեն նկատեցիք, շատ կարևոր աշխատանք է տարվել, ճիշտ է, տեսնում եք շատ գեղեցիկ, ամեն ինչ շարված, արտադրանքները առկա են, բայց այս ամբողջի տակ մի տարվա թիգունքին, մի տարվա
տեխնաճան աշխատանք է թաքնված եւ այդ աշխատանքը մի հզոր արդեն Տիգին Անտոնյանը ներկայացրեց մի հզոր թիմի տեխնաճան ամենօրյա ամեն ժամյա ես կասեի աշխատանքի արդյունք է ու ինձ համար շատ կարևոր է որ մեր մարզը որ երբեմն եւ ժամանակ առ ժամանակ դիտարկվում է որպես աղքատության ամենաբարձր մակարդակ կամ գործազրկության մակարդակ ունեցող մարզ ես արդին մոդենում եմ մեկ ուրիշ տեսանկյունից մեր մարզը ամենաբարձր պոտենցիալ ունեցող մարզն է խնդրեմ արդյունքները բիզնեսը այս մարզում ամենաբարձր արդյունքներն է տալու Տիգին Անտոնյան համոզված եղեք եւ այդ հարցում բոլորս մեր ջանքեր ունենք ու մի նկատառում եմ ուզում եմ անել մեր կառավարության ու պետության համար կարծում եմ որ այն մոդելը ինչը կիրառվել է արդյունքները դուք տեսնում եք կարծում եմ սա այն մոդելն է որ պետությունը պետք է որտեգրի այդ նպաստ ու նպաստառու հասկացողությունը մեր պետությունը ժամանակի ընթացքում թեգուս հնարավորն է շուտ պետք է վերացնի նպաստառու հասկացություն մեր մոտ պետք է չունենանք մեր Հայաստանում բոլորը կարող ստեղծագործ ստեղծող, արարող, արդադրող մարդիկ են։ Մենք նպաստառուներ չունենք։ Նպաստառուները ընդամենը կարող են լինել, այո, աշխատամություն ունեցող մարդիկ։ Ես պետությանը կոչ եմ անում այս մոդելը կիրառել որպես արդեն իրեն արտարացրած մոդել եւ շարունակել այս ձևով աջակցել։ Այսինքն մարդիկ պետք է ստեղծեն բիզնեսներ, արարեն, արդադրեն եւ հրաժարվեն նպաստ հասկացողությունից։ Կարծում եմ արդյունքները արդեն տեսանելի են։ Եվս մեկ անգամ ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ հյուրերին հատկապես Հայաստանի մյուս մարզերից եւ Երևանից, որ եկել եք տեսնելու մեր արդյունքները, ողջունում եմ ու շնորհակալություն եմ հայտնում բոլոր ծրագրի իրականացնողներին, նաեւ մեզ Ես խոսում եմ նաև իմ գործընկերների Տիգրան Մինասյանի ու Նելի Վարդանյանի անունից, որ մեզ հնարավորություն տվեցին 84 բիզնեսներ կայացնել մեր մարզում։ Ես վստահ եմ, որ այդ 84-ն շարունակական աշխատելու են, ոչ թե ուղղակի իրենք ստացան այդ դրամաշնորը եւ գնալու են իրենց տներով, այլ ընդհակառակ իրանք որպես բիզնես կայացել են եւ շարունակում են արդյունքները տեսանել եք։ Շնորհակալ եմ բոլորից։